Այսինքն, եթե մեզ սովորական աշխատանքային ժամանակ տրվում է 1 ժամ ընդմիջման ժամանակ, տվյալ դեպքում անմիջական ղեկավարի համաձայնությամբ ընդմիջումները հաճախակեցնում ենք. Այսինքն, ոչ թե 1 ժամնա, այլ հավելյալ ընդմիջումներ։ Մասնավորապես ամեն ժամից, օրինակ կարելի է ամեն ժամից տարբերակել 10 րոպե ընդմիջում, աշխատանքային ժամից 10 րոպե ընդմիջում, որպեսզի հնարավորություն ունենանք որոշակի հանգստանալու։ Եվ 67-ի աշխատանքը, չէ՞, որքան գիտեմ, պետք է սահմանափակվի։ 67-ի աշխատանքներ պետք է սահմանափակվի, բայց կախված աշխատանքի վիճակից, կախված ծանրաբեռնվածությունից, այնտեղ արդեն ուրիշ կարգավորումներ են գնում։ Եղա, շնորհակալ եմ, հարցերը։ Ես մի փոքր 41 կապված մարտակից գերեզ մամերին հիմնական շոկոտի ազատելու համար սեփական դեպքում արդեն տարածել, որից տարածում են հստակա դեպքերը։ Երևանի տարածքում Երևան քաղաքում հիմնականում շորտոցից ազատելով սեփական նախաձեռնության վայրն են ու հետո քրակը որովհետև դիտակներն են։ Ճիշտ եք նկատել, ոչ միայն խոտ հունձի ժամանակ գերեզմաներում